Քննարկումների եւ քվեարկության, փակ գաղտնի քվեարկության արդյունքում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը որոշեց Քաղաքացիական պայմանագիր կուսակցության խորհրդարանական խմբակցությանը առաջարկել Ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահների հետեւյալ թեկնածությունները։ Աշխատանքի եւ բարեկեցության հարցերի մշտական հանձնաժողով Նազելի Բաղդասարյան, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողով Լուսինե Բադալյան, արտաքին հարաբերությունների հարցերի մշտական հանձնաժողով Սարգիս Խանդանյան, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողով Սիսակ Գաբրիելյան, եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով Սոնա Ղազարյան, մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողով Զարուհի Բաթոյան, պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողով Վիլեն Գաբրիելյան, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողով Արուսյակ Ջուլհակյան, տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով Տրդատ Սարգսյան, տարածքային կառավարման եւ շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողով Վահե Ղալումյան, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով Բաբկեն Թունյան, ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողով Ծովինար Վարդանյան։ Պարոն Փաշինյան, քանի որ դուք եք առաջինը, իշխանությունն է ընտրելու հանձնաժողովները սկզբում։ Հա, էդ էլ ներողություն, հազար ներողություն, էդ էլ ասեմ, որ այս ընտրությունը չի նշանակում, որ նշված բոլոր անձինք կընտրվեն հանձնաժողովի նախագահ, որովհետև գիտեք, որ որոշակի սկզբունքով դա կախված է նաև նրանից, թե ընդդիմության ներկայացուցիչները որ հանձնաժողովները կընտրեն։ Բայց առաջինը դուք եք, որ երկու հանձնաժողովն եք որոշել վերցնել։ Դե, գիտեք, դա լրացուցիչ քննարկման կարիք ունի, չնայած մենք քննարկել ենք, բայց այդ խորհրդարանական մեր գործընկերները կասեն, որովհետև դեռ ժամանակ կա, ինչ որ քննարկումներ կլինեն։ Այսինքն մենք քննարկում ունեցել ենք, որոշել ենք, բայց քանի որ դեռ ժամանակ կա, հնարավոր է ինչ որ ճշգրտումներ լինեն, դրա համար ես հիմա չասեմ։ Պարոն վարչապետ, Սասուն Միքայելյանին ինչու վստահության ձայն չտվեց։ Տվեց վստահության ձայն, որովհետև երկրորդ փուլով է տեղի ունեցել, եւ երկրորդ փուլ են անցել Արմեն Խաչատրյանը եւ Վիլեն Գաբրիելյանը, բայց Սասուն Միքայելյանն էլ բավականին շատ ձայներ է հավաքել։ Երկու հարց կարող եմ տալ, եթե այո, առաջին։ Ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ եթե ճիշտ է մեր հաշվարկը, 6 կին, 6 տղամարդ է ընտրվել։ Ավելի շատ չէ, եթե հաշվի առնենք նաև, որ խմբակցության ղեկավարն էլ է կին ընտրվել, այս դեպքում ստացվում է, որ ոչ թե գերակշռում են, այլ նորմալ բալանս կա։ Նորմալ ներ... Այդպես է ստացվել։ Չէ, ոչ մի միտում չկա, եղել է փակ գաղտնի քվեարկություն եւ այդպիսի որոշումներ։ Բոլոր միաձայն են, պարոն Փաշինյան, ոչ, ոչ, ոչ մի թեկնածու միաձայն չի ընդունել։ Ոչ մի թեկնածու, դե արդյունքները որոշ դեպքերում եղել են երկրորդ փուլ, ընդ որում, էսա ասեմ, 4-5 դեպք ունենք, երբ որ ձայները բաշխվել են 9-10, այսինքն մի ձայնով է, մի ձայնի առավելությամբ է ընտրվել։